ցանկանում եք ձեռք բերել համակարգիչ, սակայն չունեք անհրաժեշտ ֆինանսական միջոցներ։ Հոգ չէ, համակարգիչ բոլորի համար ծրագրի շրջանակներում ձեռք բերեք ձեր նախընտրած համակարգիչը 0% կանխավճարով և 24 ամիս մարման ժամկետով։ Չունեք համակարգչից օգտվելու փորձառություն, ակտիվացրեք ուսուցողական եռալեզու ծրագիրն ու քայլեք ժամանակին համընթաց։ Մանրամասների համար այցելեք www.computerforall.am կայք։ Համակարգիչն այլևս շքեղություն չէ,